Հաջորդ համայնքը 1950 բնակիչ ունեցող Նորավանն է, գյուղը 1991 թվականին է առանձնացվել Լուկաշին համայնքից և որպես առանձին միավոր մցվել Հայաստանի Հանրապետության գյուղական համայնքների ցանկ։ Գյուղապետ Արթուր Միքայելյանը 2012 թվականին է զբաղեցրել ղեկավարի պաշտոնը, ինչպես և մյուս բոլոր համայնքների ղեկավարները, Միքայելյանն էլ ունի գյուղի զարգացման իր քառամյա ծրագիրը։ Միքայելյանը խոստացել է 2013-ին լուսավորել կենտրոնական փողոցը, ասում է խոստումը կատարել է մի քանի փողոց, ցել ավել է լուսավորել։ 2014-ին խոստացել էր գազաֆիկացնել ծայրամասային նորակառույց փողոցները, ասում է գազաֆիկացրել է 1 փողոց է մնում գազաֆիկացնել։ 2015-ին էլ խոստացել էր գյուղի փողոցները հարթեցնել ու ավազապատել, ասում է դա էլ մասամբ արել է։ Գերեզման տանող ճանապարհները հիմնական վերանորոգված է, լիցքարած, ավազապատված է, նորմալ ճանամոտ 300 մետր հատված լրի վերանորոգվել է։ Գյուղի ծայրամասի հատվածներում մոտ 400 մետր գազաֆիկացվել է։ Ճիշտ է, բնակիչները գազ չեն ստացել, բայց հիմնական աշխատանքները կատարված է։ Նախատեսել ենք այս տարի կարմն եղանակները եւ սկսեց բացելը, գյուղի փողոցները հարթեցնենք, ավազապատենք։ Քառամյա ծրագրից որ չենք կարացի անել, հիմնական մանկապարտեզի հարցն է, որը մեծ գումարների հետ է, բայց աշխատանք տարվում է այդ ուղղությամբ։ Արթուր Միքայելյանն իր քառամյա ծրագրով նախատեսել է նաև գյուղում մանկապարտեզ կառուցել։ Մանկապարտեզի շենք Նորավանը չի ունեցել։ Գյուղի երեխաներից շատերը արմավիր քաղաքի մանկապարտեզներ են գնում, շատերն էլ գյուղից քաղաք եւ հետադարձ հնարավորությունը չունենալով իրենց երեխաներին մանկապարտեզ չեն ուղարկում։ Բացի դա, գյուղապետն ասում է, որ քաղաքում գյուղի երեխաներին շատ մեծ դժվարությամբ են մանկապարտեզ ընդունում։ Միքայելյանն այս հարցով մտահոգված է, բայց գյուղի 26 միլիոն դրամ բյուջեով հարցը լուծել չի կարող, հույսը պետական ծրագրերով աջակցություն ստանալն է։